Ռուսական դիվանագիտական դպրոցի վար ներկայացուցիչը Անդրեյ Մանդելշտամը առաջին դիվանագետներից է եղել, որն անշահախնդրորեն ու պրոֆեսիոնալ կերպով գնահատել է Օսմանյան կայսրությունում քրիստոնյաների ճնշումներն ու 1915 թվականի հայերի ցեղասպանությունը։ Լինելով Ռուսաստանի դեսպանության թարգմանը 1913-ին մշակել ու միջազգային հանձնաժողովին է ներկայացրել բարեփոխումների նախագիծ, որը պետք է դառնար Արևմտյան Հայաստանի անկախացման սկիզբը։ Նրա անվան հետ է կապված ռուսական դիվանագիտության այն հաջողությունը, որ արձանագրվեց 14 թվականին, այսպես կոչված հայկական ճգնաժամի ընթացքում 13-14 թվականների, և Արևմտյան Հայաստանը դարձավ, կարելի ասել, միջազգային իրավունքի սուբյեկտ այդ ժամանակ։ Օսմանյան կայսրությունում դիվանագիտական ծառայության ավարտին Մանդելշտամը հեղինակում է Օսմանյան կայսրության ապագան աշխատությունը, որը հետագայում դարձավ հայոց ցեղասպանության ճանաչման գործում ռազմավարական նշանակություն ունեցող գործ։ Այն հիմնված է արտաքսված հայերի վկայությունների, պաշտոնական փաստաթղթերի ու թուրքական աղբյուրների վրա, որոնք փաստում են, որ հենց երիտ թուրքերի իշխանությունն է նախապես ծրագրել ու սառնասրտորեն իրականացրել հայ ժողովրդի ոչնչացնելու ծրագիրը, արգելելով գթասիրտ որևէ միջամտություն ու սպանելով այն թուրքերին, որոնք հանդգնել են օգնել հայերին։ Պարտավորենք պատմության այդ էջերը պահպանել մեր հիշողության մեջ, քանի որ մոռանալով մեծացնում ենք այդպիսի հանցագործությունների հավանականությունը։ Հիշատակի օրվա նախորդին պետք է կրկին հստակ ասել, որ բոլորս պարտավոր ենք կանխել ողբերգության կրկնությունը։ Այսօրվա միջոցառումը ևս մեկ խորհրդանշական շտրիխ է մեր վար հարաբերություններում, որոնք խորը պատմություն ունեն և վստահ եմ նաև լավ ապագա։ Ազգերի լիգա և հայկական հարցը գետերությունների առջև Մանդելշտամի աշխատությունը գրեթե ամբողջությամբ նվիրված է գետերությունների վարած այսպես կոչված ջայլամային քաղաքականությանը։ Միջազգային իրավունքի նրապատկերացումն այսօր էլ արդիական է։ Ըստ Հայաստանում Ռուսաստանի դեսպանի Ռուսաստանի դիվանագիտական դպրոցը մերօրյա Մանդելշտամների միջոցով պաշտպանում է այդ իրավունքը։ Ցեղասպանությունը կարծում եմ արդեն ստացել է ազգային ու միջազգային իրավական գնահատականը։ Կա համապատասխան միջազգային կոնվենցիա, որը գործում է ու պահպանում է իր նշանակությունը։ Անդրեյ Մանդելշտամի աշխատությունը բացառիկ է, քանի որ նա առաջինն էր, որ կանխատեսեց Օսմանյան կայսրության փլուզումը, հայտարարելով, որ այն դատապարտված է կործանման, քանի որ չկարողացավ ապահովել ազգերի ֆիզիկական անվտանգությունն ու կյանքի իրավունքը։ Գանե Ղազարյան, ժամը 9:00 թվական։